Բարև ձեզ։ TV1 ստուդիայում շարունակում ենք հետևել կարևորագույն քաղաքական իրադարձություններին։ Ես Նվարդ Մելիքյանն եմ։ Այսօր հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Արծրուն Հովանիսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Պարոն Հովանիսյան, այսօրվա մեր զրույցը գլխավորապես միտված է լինելու մեր անելիքներին, բայց դրանից առաջ, քանի որ այսօր նաև կարևորագույն տարեդարձ է մեզ համար, ընդունեք նախ շնորհավորանքներս։ Եվ առաջին հերթին անհրաժեշտ է, որպեսզի վերլուծենք, թե ինչ տեղի ունեցավ մեզ հետ։ Ինչը չհերիքեց մեզ, որպեսզի այս 30 տարին պետականությունը և պետությունը ընդհանայնպես, ինչպես սահմանվեց այդ հռչակագրով։ Շնորհակալ եմ այսել հրավերի համար և փոխադարձում եմ շնորհավորանքի համար, դա չափազանց կարևորություն է և աստվածա, որ մենք մի օր իրոք այդ հռչակագրի բուն էությանը, նպատակներին հասնենք, ունենանք լիարժեք անկախ պետականություն։ Տեսեք, խնդիրը նրանում է, որ մենք այս կամ այն կերպ պիտի փաստենք, որ պետականություն գոնե իր լիարժեք իմաստով չենք ունեցել, որովհետև մենք չենք ձգտել պետականության, մեր էլիտաները չեն ձգտել պետականության։ 91 թվականին մեզ անկախությունը բառացիորեն նվեր են տվել, որովհետև այն կայսրությունը, որում մենք եղել ենք, ուղղակի փլուզվել է, վերևից մեզ ընկել է անկախություն, մեր ձեռք ընկել է անկախություն։ Եվ փոխանակ հետո մեր էլիտաները դե ֆակտո ստացած անկախությանը համապատասխանեցնեն հանրությանը, այսինքն բարձրացնեն դեպի անկախություն, դեպի պետականություն։ Կայսրությունից դուրս եկած հանրությունները ոչ մեկն էլ ի սկզբանե այսպես պատրաստ չի պետականություն ունենալու, բոլորն սովորեն ինչ-որ տվյալ կայսրության օրենքներին, մթնոլորտին, արժեհամակարգին, մտածողությանը և այլն։ Բոլորն էլ, որ դուրս են գալիս, անցումային ինչ-որ շրջան ունենում, որ մինչև դառնում են, եթե իհարկե, տվյալ հանրությունը նույն կայսրության մեջ ինքը չի հասունացել պետականության աստիճանի և պայքարով չի ստացել իր անկախությունը, բայց մենք այդպես չենք արել, անունարդարություն պիտի ասենք, որ մենք այդպես համազգային մակարդակի պայքար չենք մայել, որ անկախանանք։ Եղել են շարժումներ, առանձին խմբեր, կուսակցություններ, Արցախյան շարժումն ենք մենք նաև տեղավորել դրա մեջ մասամբ, բայց դա ևս ինքնախապկանք է, Արցախյան շարժումը ինքնին ամբողջ ժողովրդի անկախության կռիվը չէր և այլն։ Բայց էլիտաները շանս ունեին 20-30 տարի, որ ժողովրդի ինքնագիտակցության մակարդակը բարձրացնեին, այսինքն ելեմ գրելու դե ֆակտո գոյություն ունեցող իրավիճակի։ Դա տեղի չունեցել հակառակ։ Պետականության ինստիտուտն է իջեցվել ներքև, որպեսզի համապատասխանեցվի տվյալ հասարակական ընկալումների։ Սա ողբերգություն, ես իրականում հիմա ձեզ թվարկեցի մեր վերջին 40 տարյա պատմության ողբերգությունը կարճ մի քանի նախադասությամբ։ Եվ երբ որ սա մենք ազնվություն ունենք, անկեղծ խոստովանենք, իր բոլոր ատրիբուտներով խոստովանենք, մենք հասկանանք ինչ անենք, որտեղ էս խոստովանությունը ինքը նման է լինելու բժշկի կողմից դրված դիագնոզին։ Այսինքն դու հիվանդության գնահատականը չես տալիս, դու բուժում անել չես կարող։ Թարմ օրինակ բերեմ, լավ, չեմ խոսի 44-օրյա պատերազմից, որը ինքնին կրիզիս էր, որը պիտի քններ, չէ, պետության ինստիտուտները, անվտանգությամբ զբաղվող ինստիտուտները, և այդ քննությունը անվտանգությամբ զբաղվող ինստիտուտները չանցան։ Իսկ դա բնորոշ է պետական ապարատ, չէ, պիտի լիներ, որ չանցավ։ Մենք այսպես սիրում ենք ինչ-որ նեղմիտ դատողություններ անենք, կապենք կոնկրետ գործող, նախորդ իշխանությունների կոնկրետ անձանց հետ, բայց դա մեղմ ասած լուրջ չի անձանց հետ կապելը, սիստեմների մասին չենք քննարկում, խոսում ենք անձանց պատմությունների մասին։ Իսկ սիստեմները չաշխատեցին, թողենք 44-օրյա պատերազմը մի կողմ, տեսեք վերջերս տեղի ունեցավ Սուրմալուի դեպքերը, մենք էլի զոհեր ունեցանք, ընդ որում 44-օրյա պատերազմից հետո ամենաշատ զոհեր ունեցանք ըստ էությունը։ Սա ողբերգություն է, չգիտեմ, հղիկին, մանկասակ երեխաներ և այլն։ Իսկ ինչ էր այս համակարգը։ Սա հերթական անգամ պետական որոշակի կառույցների ֆորմալ գոյության, բայց չգոյության հետևանք է, չէ՞։ Բոլորը կապում են կոնկրետ ինչ-որ գնում են, ուզում են մեկի վրա հարցակվեն, այդ մեկը, չգիտեմ, ինչ-որ վերահսկողական մարմին է, որը պետք է գնար տեսչական մարմինը, որը պետք է գնար ստուգում դներ, հարգելի դներ, որովհետև մեկը խորացել է այդ տեսչական մարմինը։ Ինչ օրենսդրությամբ է աշխատում, ինչ լիազորություններով է օժտված, ինչպես է ստուգում, ինչպես կարող է ստուգել։ Ես հետևակի ուղղակի ազգային ժողովում որպես փորձագետ այս հարցով հետևակի այսօր քննարկում ենք ունեցելու մի քանի ուսումնասիրություն եմ կատարել, հասկացել եմ, որ այնտեղ էլի մենք գալիս ենք նույն պետական ինստիտուտների բացակայությունը, օրենսդրությունը չի համապատասխանում, տվյալ մարմինի այդ լիազորությունները չունի, տվյալ մարմինի ռեսուրսները չեն հերիքում, այսինքն
Norit, ești menkin ce inkuzumane, ești menkin norit, uzumeing, ai spesasat, voci pe takan matazoguțiam, hop, l-tesec, pator ce pe ea, el l-gătec mekin, mi-a meravor neșanagec. Menkuzumeing, ești pishantrin modenaing, pe ce? Hantile, pangeme, sistematic l-uzumne. Ești ca în cazul tău, ești sistemne ce-can. E că hantrin modenaing, ești voci pe recuțiune, e el. Ui, voci pe recuțiune, ești bactabar, ca avec cărcanver. E te în de turcne, tșnamine, artakin, tșnamie. Եվ այլն, այստեղ մենք ներքին մեր առօրյա սովորական կյանքում, սովորական հասարակական կամ առևտրի օբյեկտում ունենք ծանր ողբերգություն. Ինչ անել, որ սա չկրկնվի, իսկ այսպիսի օբյեկտներ շատ են, մեկը չեն։ Ու մենք ինչ որ անպայման գնում ենք, մենք սիրում ենք։ Գիտեք, չկրթվածության, անկրթության, որը իր հերթին պետական ինստիտուտների էլի նույն կոնկրետ կրթության ինստիտուտի բացակայության հետևանքն է, մենք գնում ենք էլի միֆերի հետևից։ Ինչ որ չգիտեմ, ահաբեկչություններ, կոնսպիրոլոգիական տեսություններ, այս արեց, նա արեց, նա արեց, նա արեց, ես ոչ մի բան չեմ բացառում, ամեն ինչ կարող է լինել, բայց դրա համար կան պրոցեդուրաներ, պետական պրոցեդուրաներ, մարմիններ, իսկ մենք ինչ ենք բացառում, մեր դասական անփութություն, անզգուշություն, անկազմակերպվածություն, մի խոսքը, որոնք որ բնորոշ են դեմ կրկնում պետական համապատասխան ինստիտուտների բացակայության։ Ու այստեղ խնդրում եմ որովը մեկը որովան չքաղաքականացնի, ես այստեղ ներկա նախկին գործող, այսպիսի հարցեր չեմ քննարկում։ Հիմա էլ դիսուտները թերի են, նախկինում էլ են թերի եղել, հա նախկինում թերի են, որ հիմա թերի են, եթե նախկինում լավն են, հիմա շատ մեծ ջանք դնենք, որ դա փչացնենք, չէ, եթե նախկինում թերի չլինեին ու կատարյալ լինեին, հիմա պիտի մեծ ջանք դնենք, որ այդ կատարյալ մեխանիզմները փչացնենք, չէ, բայց այո, այդ նախկին թերությունները հիմա էլ չենք շտկել, չենք շտկել այդ դիսուտները, չենք կայացրել, չենք սարքել թե զրույց, իսկ պարզվում է որոշ բաներ, նավարդ ջան, ոչ մի կերպ վերականգնել հնարավոր չի, որովհետև իրանք չեն էլ եղել, որ դու վերականգնես, իրանք զրոյից պիտի սարքես, զրոյից պիտի ստեղծես։ Շատ կարճ ժամանակով նշանակվել եմ հրամանով պաշտպանության նախարարությունում ռազմական կրթության վարչության պետ, դրանից առաջ կրթության վարչություն չի եղել, դժբախտաբար այսօր էլ չկա կրթության վարչություն, ՊՆՅ-ում ինչքան էլ զարմանալի։ Դրանից առաջ մոտ մի տարի էլ, որ պիտի ստանձնեի այդ պաշտոնը ինչ-ինչ պատճառներով հետաձգվում էր, բայց ես ֆակտ զբաղվում էի այդ գործերույթով, փորձում էի ստեղծեի գրեի ռազմական կրթության հայեցակարգ, որովհետև ղեկավար փաստաթուղթը չէ պետք որևէ գործարույթի համար, որ ղեկավար փաստաթուղթի վրա հիմնվես ու սկսես պրոցեսներ, չէ՞, իրականացնել։ Եվ որ շատ խորացա, իսկ մինչ այդ այնպես չի որ այդ ոլորտի համար անցանոտ էր, ես վերջի 10 տարում ընդհանրապես այդ ոլորտի հետ շատ սերտ կապ ունեի, դասավանդում եմ ռազմական համալսարանում մինչև այսօր էլ եւ դասավանդում եմ 2012-13 թվականներից, ես եկա առա մի ծանր հետևության, մի դաժան հետևության, որ մենք ունենք ռազմական կրթության ինստիտուտներ, ունենք մենք 2-3 համալսարան ռազմական, մենք ունենք առանձին ֆակուլտետներ տարբեր համալսարաններում, մենք ամեն ինչ ունենք, բայց մենք ռազմական կրթություն չունենք, որպես երևույթ ինքը չկա։ Ըստ էության ԽՍՀՄ-ում էլ չի եղել, մենք էլ չենք ունեցել, չենք վերցրել ու չենք շարունակել ռազմական կրթություն։ Գիտության մասին չեմ էլ խոսում։ Տեսեք, ըստ աստիճանակարգի ռազմական գիտությունը, որ ամենաբարձր օղակը պետք է լինի այդ ամբողջ process-ում, ինքը ընդհանրապես գոյություն մեզանում գոյություն չունեցա ընդհանրապես, ԽՍՀՄ-ում էլ գոյություն ունեցա ձևական, ֆորմալ, քաղաքական պատվերներով, միշտ աշխարհի ռազմական գիտությունից հետ ընկած, մի քանի առանձին գիտնականներ հանած ամբողջ ԽՍՀՄ-ի պատմության ընթացքում, դրանպես գիտություն չի եղել, դրա փոխարեն ունեցել ենք ռազմական ուսուցում, թվում է թե ինչ տարբերություն, բարախաղ է, չէ, ուսուցում կրթություն, չէ, բայց դա շատ ծանր տարբերություններ ունի, շատ հիմնարար տարբերություններ ունի։ Ռազմական ուսուցումը կոնկրետ ռազմական այսպես ոլորտում դա սերժանտական կազմի ուսումնական process-ն է կամ զինվորական կազմի, որոնք մեծ հաշվով որոշակի հմտությունների, որոշակի գիտելիքների վրա հիմնված գործընթացների մեխանիկական կրկնություն են, անդադար մինչև ինքը այսպես ասած ռեֆլեքսիվ դա կարողանա կատարել, ասենք չգիտեմ, օրինակ նռնակ նետելը կամ գիշերային կերակոցանելը կամ մեքենա վարելը, տանկ վարելը, դրանք ուսուցման process-ներ են, դե բնականաբար մեխանիկական ավելի շատ, որոշակի անվտանգության կանոններով եւ այլն, եւ այլն, դրանք մենք անում ենք, այո, որովհետեւ դա չանենք, զորք չի լինի ընդհանրապես, մենք դա անում ենք, բայց ռազմական կրթություն դա ավելի բարձր օղակի պատասխանատվության ոլորտ է, ես ինքս ստացել եմ Վազգեն Սարգսյանի համալսարանի շրջանավարտի դիպլոմ, որը կրթության հետևանք պիտի լինի, բայց հետո որ համատում ես համաշխարհային ռազմակրթական process-ների հետ, մենք այնքան հետ ենք եղել, եւ այսօր էլ դժբախտաբար շարունակում ենք հետ լինել այդ process-ից, որովհետեւ որպեսզի հետ չլինես, մի ամբողջ սիստեմատիկ աշխատանք է պետք կատարել ռազմական գիտության, կրթության, ամբողջ համաշխարհային սկզբունքները բերել, վերհանել, գրել նորը, հայեցակարգ
փաստաթուղթ տեսք տալ որոշակի սկզբունքներ որթեգրել եւ գնալ դրա հետեւից չենք ունեցել ու չկա էլ հիմա բառացիորեն ասում եմ չկա եւ ես այդ ողբերգությունը եկա 20 թվականի դեկտեմբերին 21 թվականի հունվար ամիսներին երբ որ պատրաստել էի այդ փաստաթուղթը ներկայացնել վերադասին ես հասկացա որ Պաշտպանության նախարարությունում չկա բացարձակ որևէ դարկություն ես ամեն ինչի նկատմամբ, որովհետեւ դա իրա գործվի, ես ուղղակի ելք չմնաց ինձ որպեսի ուղղակի թողեմ հեռանամ։ Բայց մենք այսօր պետք է հրատապ այդ խնդիրը լուծենք։ Եթե չլուծեցինք այս խնդիրը, մենք ապագայում ժամանակակից զինված ուժեր չենք ունենալու։ Չես կարող դու ուսուցման պրոցեսով զուտ ունենաս լավ բանակ։ Ռազմական գիտությունը աշխարհի ամենադինամիկ զարգացող գիտություններից մեկն է։ Չգիտեմ, չեմ ուզում համատվեմ որևէ այլ գիտության հետ, չգիտեմ քվանտային ֆիզիկայի կամ մոլեկուլյար ֆիզիկայի հետ, բայց ոչ պակաս կարևոր երևույթ է անվտանգության տեսանկյունից։ Սա ինչի խոսում այն մասին, որ պիտի հասկանալ ինչը պետությունը, հայրենիքից ինչով է տարբերվում պետությունը։ Մենք արդյոք պատրաստ ենք, մենք ուզում ենք արդյոք պետություն ունենանք։ Ես չեմ տեսել մեր ելտաների մեջ ծանրակշիռ այսպես թև, ծանրություն ունեցող թև, որ ուզում ենք պետություն ունենալ։ Ես այսօր տեսնում եմ, որ այսօր մենք հենց այս վարկյանին ուզում ենք պետության ինչ-որ ինստիտուտներ կայացնենք զրոյից։ Եվ բավականին լավ բաներ եմ տեսնում անկեղծ ասած, բայց չեմ էլ ուզում ընկնեմ այսպես քարոշչության գիրկը, սկսեմ բան դիֆերամդեր ձոնել, որ ամեն ինչ լավ է։ Չէ, խնդիրներ շատ կան, շատ կան։ Ես ուժային համակարգի մասն եկել, ես ուժայիններն եմ տեսնում, ուժայիններն եմ հասկանում, այլ որ մասամբ կրթությունը, բայց մնացած ոլորտներից ես մասնակից չեմ, ես տնտեսություն չգիտեմ, ես իրավաբանություն չգիտեմ եւ այլ։ Բայց չունեցանք պետական ինստիտուտներ, պետություն չենք ունենա։ Այս պետությունը դա առաջին պատասխանատվությունը եւ ոչ թե չգիտեմ իրավունք եւ բան բոնուսային քարտեր, որ օգտվես այդ ամեն ինչից։ Պետությունը պարտականություն է։ Տեսեք, մենք մեր կենցաղով, մեր մտածելակերպով ուզում ենք ունենալ հայրենիք։ Բայց պետություն չենք ուզում։ Դա հեշտ չէ հասնել նրան, որ ժողովուրդը ուզենա պետություն ունենա։ Պետությունը դա հարկերն են, դա բանակ ծառայելն է, դա պարտականություններ կատարելն է, դա անձնական խնամի բարեկամական հարաբերությունները մի կողմ դնել եւ իրավական դաշտում աշխատելն է։ Իսկ մենք ինչ ենք ուզում։ Մենք մարդու նշանակում մենք տեսուչ, ինչ ոլորտում ուզում եք ասեմ, կրթության կլինի, հակահարդային ծառայության կլինի։ Ինքը գնում է ինչ-որ ոլորտ ստուգելու, այդ ոլորտում ծայրից ծայր թերություն է, բայց ինքը պետական շահերով չի առաջնորդվում, խնամի ծանոթ բարեկամական շահերով է, չէ՞, առաջնորդվում։ Չի բողոքում, չի գրում, չի պատժում, չէ՞, չի տուգանում, չէ՞։ Մաքսիմում ժամանակ է տալիս, եթե բարեխիղճ է, թե անբարեխիղճ է կաշարկե վերցնում, դնում է, որ ամեն ինչ նորմալ է, չէ՞, գրում է, ասում է առաջ։ Ինչ է, նույն ոլորտը կրթության մեջ չէ։ Նույն ոլորտը ցանկացած իրավական ոլորտում չէ նույն խնդիրը։ Սա նշանակում է ինքը չի ուզում պետություն ունենա։ Պարզից պարզ է։ Ինքը կարող է չի գիտակցում ինչ է պետությունը որ ունենա։ Պարոն Հովանեսյան, բարձրաձայնեցիք խնդիրներ, նույն ուսուցում, կրթություն, առհասարակ փոփոխություն եւ արմատական փոփոխություններ բերելու թեմայով։ Գալիս ենք, կանգնում ենք մի փաստի առաջ, որ ըստ էության այդ հեղափոխություն բառը, որը որ չարչրկեցինք 2-3 տարի շարունակ, այսօր մեզ կանգնեցրել է մի փաստի առաջ, որ գոնե համակարգային իմաստով եւ միանշանակորեն գոնե ուժային կառույցների իմաստով տեղ չի հասել։ Որոնք են դրանց օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառները և արդյոք դրա մեջ կա հաղթահարելիություն, թե ընկել ենք մի տուրբուլենտ շրջանակի մեջ և դրանից դուրս գալ ուղղակի հնարավոր չի։ Ես իմ տեսակով դավանում եմ մի փիլիսոփայություն, որ ընդհանրապես անհաղթահարելի ոչինչ չկա։ Ես պատկերացնում եմ, որ ամեն ինչ հաղթահարելի, ուղղակի պետք է աշխատել։ Պետք է հստակ պատկերացնել ունենալ եւ աշխատել։ Գլխավոր խնդիրը սերնդափոխությունն է։ Բանակում կան, չի մասի իդեալական է իրարկե, որովհետեւ այդ նույն 40 տարիա պատմության ընթացքում սերնդափոխություն տեղի չի ունեցել։ Կրթության վրա էլի ասեցի ուշադրություն չեն դարձրել։ Առաջի Արցախյան պատերազմում ինչ-ինչ հանգամանքներից ելնելով բարեբախտաբար մենք հաղթել ենք։ Նաև հաղթել ենք մեր աշխատանքի, անձնավիրության, հայրենասիրության եւ այլ շնորհիվ, բայց տեղել ենք չափազանցնում, աշխարհակահական գործոնները դնում ենք մի կողմ, շատ ենք գերագնահատում մեր ներքին գործոնները եւ մենք ընդհանրապես սիրում ենք էլի ամեն ինչ մեր շուրջ կառուցել, մոլորակը կարծես Հայաստանի շուրջ է պատտվում եւ հայ ժողովրդի եւ աշխարհում ոչ մի օրենաչափություն չի կարող առանց մեզ լինել։ Այս մեծամտությունը, այս ինչ ասեմ, թե գիտությունը, այս սխալ մոտեցումը շատ կորցանալ է բանդ է, բայց այդ նույն լոգիկայով Արցախյան առաջի պատերազմը ամբողջը կապում ենք մեր ներքին պայքարի հետ, այդպես չէ, աշխարհակահական խոշոր պրոցեսները հաշվի չեն առնում։ Ամեն դեպքում այդ պատերազմով անցել է ինչ-որ մասնագետ, կրծքեր մասնագետ,
պայմանական լեյտենանտ, միջին վիճակագրական լեյտենանտը 93-94 թվականից հետո դարել 2020 թվականին գնդապետ կամ գեներալ։ Եթե ինքը այս ընթացքում, թեկուզ հաղթող տեսակ, հաղթանակած բանակի սպա, եթե այս ընթացքում ինքը չի ինքնակրթվել, եթե ինքը ժամանակակից ռազմական գիտության պրոցեսներին հաղորդ չի եղել, ինքը իրավունք չունի շարունակել ղեկավարել որևէ կառույց։ Բայց մեզ անընդհատ հրամցնում են, որ կառույցի ղեկավարին պետք է փոխարինի առնվազն տեղակալը, գոնե բանակաշինության գործը։ Հնարավոր է բանակը բարեփոխել արմատապես։ Այո, արմատապես պիտի բարեփոխել։ Տացվել է այնպես, որ ոլորտի գոնե միջինից բարձր հրամ կազմը, այսինքն այսպես ասենք, փոխգնդապետ, գնդապետ, գեներալ, օղակը, որ 20 տարիների ընթացքում հազարավոր քանակի մարդիկ են անցել այս օղակներով, չէ՞, մի քանի հազար մարդ են անցել, մոտավորապես 100 գեներալ, մոտավորապես մի քանի, մոտ 1000-ից ավել գնդապետներ եւ այլն։ Այս մարդկանց մեջ կան 10-15% մարդիկ, ովքեր զուտ մեծ հաշվով ինքնակրթության հաշվին և մասամբ ոմանք էլ բախտները բերել է, որ որոշակի կրթական օջախներ են անցել, համաշխարհային մակարդակի կրթական օջախներ, որպես կանոն Հայաստանից դուրս, աշխարհի խոշոր պետություններում, որտեղ լավ կրթություն են ստացել։ Բայց իրանց մեծ մասը եկել է, հանդիպել է գորշ միջավայրի, որտեղ միջակցությունների թակավորություն է, հիասթափվել է, մեծ մասամբ դուրս է եկել բանակից, կամ բանակում մնացել է ինչ-որ անկյուն քաշված մի որոշում չկայացնող պաշտոնի։ Այդ թվում նաև գեներալի ուսադիրներով, ծստված է գեներալների ուսադիրները անպայման decision maker-ներ են դառնում, այնտեղ էլ կան տեղեր, պաշտոններ, որտեղ որոշում կայացնող չես, դու ուղղակի որոշակի խնդիրներ լուծող ես։ Այս մարդկանց պետք է առաջ քաշել, այս մարդկանց մի վրա պետք է հենվել և պետք է համարձակորեն հիմնարար բարեփոխումների ծրագիր ունենալ։ Ես միշտ ասել եմ, մինչև չգնահատենք, այս գիտությունը չունի ինչ-որ նոր հեծանիվ։ Այստեղ չկա հեծանիվ հորինելու բան։ Գնահատում ես ռիսկերը, շրջապատը, գնահատում ես քո ռեսուրսները, շատ սթափ ես գնահատում։ Այդ գնահատականից հետո ծնվում են որոշակի փաստաթղթեր պետական, ազգային անվտանգության ռազմավարությունը, դոկտրինա եւ այլ եւ այլն։ Դրանից հետո գալիս է զինված ուժերի կառուցվածք, սպառազինություն, մարտական պատրաստություն, որից հետո նաեւ այս ամեն ինչը ամփոփվում են մարտական կանոնադրություններով, կանոնագրքերով, դառնում է ռազմական գիտություն, գիտությունը սկսում է թերադրել կրթությանը, կրթությունը ուսուցմանը։ Էսա ամբողջ մի հատ գիտություն է, որը որ հորինելու բան չկա, աշխարհն անցել է 100 անգամ։ Ինչ որ բաներ կատարվում էլի եմ ասում, ես տեստում եմ ինչ որ բաներ, իբրև դու ոգևորվում ես ամեն ինչից, բայց համակարգչման խնդիր միևնույնը մնում է, այսինքն առանձին լավ կտորները սարքել այս զորատեսակը, սարքել այն մի զորատեսակը, ինձ դուր է գալիս, որտեղ դրանք առաջադեմ լուծումներ են, բայց համակարգչման համար լուրջ աշխատանք է պետք կատարել, եւ մինչեւ այդ աշխատանքը չկատարենք, լինի դա բանակ, լինի դա այլ ուժային համակարգ, լինի դա կրթություն, չի շտկվելու հիմնարար փոփոխություններ, պետք է վստահել համարձակ, աշխատասեր, կրակոտ, էներգետիկ մարդկանց։ Համաշխարհային բիզնեսը 4 տասնաբարական հեղափոխությունը մի դարքիր կանոն ունի, այլևս մասնագիտացված լինելը չի համարվում համար առաջին նախապայման կարարայի առաջընթացի համար։ Առաջին նախապայմանը համարվում է աշխատասիրությունը եւ կրակոտ էներգետիկ տեսակը, երբ որ մարդը սիրում է իր գործը, աչքերը վառվում են կրակով եւ ինքը ուզում է աշխատի, ինքը շատ ավելի լավ կադր է դառնում հետո, քան այն մարդ, ով շատ լավ տիրապետում է այբուբենը այդ ոլորտի, բայց իներտ, այսպես ոչ մեծ կրակ, էներգիա, փոթորկուն վիճակ ունեցող մարդ։ Ես միշտ ասել եմ, մեր տունը այրվել է, մեր տունը այրվել է, 44 օրը պատերազմը ցույց է տվել, որ մենք այդ փոթորկին չենք դիմացել, որովհետև պետականության հիմքերը ամուր չեն եղել։ Ինձ դուր եկավ այսօր միջերած վարչապետի խոսքերը, տոնի կապակցությամբ շատ դիպուկ, հստակ մեսիջներ կային, ինչ պիտի անել եւ ինչ ռիսկեր ունենք մենք այսօր։ Տեսեք, այս ամենը բերեք ամփոփենք, հասկանանք, որ մեզ պետք են կրակոտ աշխատասեր, մեր պետականության համար իրանց կյանքը չխնայող մարդիկ, իրանց ոլորտում պետականությունը կայացնող մարդիկ։ Միշտ այդ ոլորտը մեր պետական ոլորտը չի։ Պետականությունը կայացնում է ոչ միայն պետական ինստիտուտներով, պետականությունը կայացնում է նաև հասարակական սեկտորի, չգիտեմ, իրավապաշտպաններ, լրագրողներ, չգիտեմ, հրապարակախոսներ, գրողներ, արվեստագետներ, ամեն մեկ այդ պետականությունը կայացնելու իր մասնաճաշին ունի։ Եվ եթե մենք այդ տունը այրվածի հոգեբանությամբ չմոտեցանք պետությունը վերաստեղծելու գործին, ինչ ասել է այդ հոգեբանություն, այդ հոգեբանությունը հասկանում եմ փոթորկոտ աշխատասիրությունը էլի եմ կրկնում։ Երբ որ քո տունը այրվել է, դու ինչ-որ հանգստանալու, նոր շոր գնելու, նոր մեքենա գնելու, երեկոները զբոսնելու, ճեմելու ժամանակ չես ունենում, չէ՞։ Տունը դա այրվել է, դնում ես դրանք մի կողմ ու սկսում ես քրտնել, աշխատել, ստեղծել, որպեսզի հետ բերես այդ կորուստը։ Այս հոգեբանությամբ պետականաշինությանը մոտենանք, իմ կարծիքով։
Պարոն Հովանիսյան, որքան էլ որ սիստեմավորման գիտակցությունը փորձում ենք պահել առաջին պլանում, բայց այնուամենայնիվ կցանկանայի նաև առանձին տարով խոսենք սպառազինության մասին։ Երևի թե արդիմարտ արտահրավերներն են, որը ստիպում են ժամանակ չտեսնել և չհամբերել ուղղակի սիստեմավորման համար անհրաժեշտ օբյեկտիվ ժամանակին, և այս հարցը բարձրաձայնելը ուղղակի օրակարգի առաջնահերթություն է։ Պիտի խնդրեմ ձեր մասնագիտական գնահատականը ընդհանուր կետերով։ Հա սա հարց է, որի մասին բացահայտված խոսելու ոչ պատահություն, ոչ էլ հնարավորություն ունենք, բայց այնուամենայնիվ ընդհանրական գնահատականների փորձագիտական կարծիք իրոք կա։ Սպառազինությունը, իհարկե, 44-րդ պատերազմից հետո մենք լուրջ սպառազինություն ենք կորցրել։ Որոշ տեսակներ պետք է հերատապ վերականգնել և այլն, բայց խնդիրներ կան, բայց որոշ տեսակներ կան, որոնք միգուցե մեզ իսպար պետք չէ, իսպար։ Իրանք իրանց դարաշրջանն անցել են և որևէ տեսակի ապագա պատերազմի համար իրանք կիրառելի չեն։ Ահա դրա համար է նաև, որ իհարկե որոշ սպառազինություններ անկախ նրանից, թե ինչպիսի փաստաթղթեր կստեղծենք և բանակի ինչպիսի կառուցվածք, ապագա պատերազմի ինչպիսի գնահատականի հիման վրա ինչպիսի բանակ և ինչպիսի սպառազինություն կընտրենք, պետք է բերել, շատ արագ պետք է գնալ բերել։ Չգիտեմ, օրինակ այսօր ամեն մի մենակ ալարկոտները չեն խոսում, օրինակ մարտական հարվածային ատեսների մասին, չէ՞։ Այո, ինչ որտեղ պետք է առանց երկմտելու արագ բերել որոշակի ատեսներ։ Այսօր խնդրեմ, մենք ման ենք գալիս բան և հեշտ չի գտնել լավ ատեսներ, որը վերերկրում, բայց պետք է բերել, մինչև կստեղծենք այն հիմնական փաստաթղթերը, որոնց հիմա վրա կորոշենք, թե հետագայում մեզ ինչպիսի զենքեր, ինչքան զենքեր պետք են։ Պետք է, բայց այսօր ռուս-ուկրաինական պատերազմը ևս լուրջ խնդիրներ է բացել այս առումով, որտեղ մեր ռազմական դաշնակից ու մենք ունեինք հստակ պայմանագրեր, հստակ պայմանավորություններ և որոշակի բաներ արդեն անում էինք, սրանք կարծես թե վտանգված են, որովհետև Ռուսաստանը ինքը այդ արդյական սպառազինությունները այլևս չի կարող անել մեկին տալ, անգամ մեզ չի կարող տալ, որովհետև իրեն շատ են պետք դրանք։ Եվ հարց է ընդհանրապես ապագայում Ռուսաստանը կարող է որևէ լուրջ քանակի որակյալ սպառազինություն տալ մեզ։ Սա մեծ հարց է։ Ուկրաինական պատերազմը շատ բաներ է փոխում համաշխարհային իրականության մեջ։ Ես գտնում եմ, որ դա է նաև պատճառը, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այսօր աշխատում են, ինչքան էլ ես չուզենա դրա մասին բարձրաձայնել, բայց ինքը Հնդկաստանը բարձրաձայնեց և կարծես տարավ բոլորի համար արդեն քննարկելի հարց Հնդկաստանի հետ, որովհետև լավ ընտրություններից մեկն էր, աշխարհում գոյություն ունեցող ընտրություններից մեկն էր։ Ուղղակի եմ ասում, չի ուզենա մենք բարձրաձայնենք, ընդհանրապես 44 օրերից հետո չի ուզենա բանակի սպառազինման որևէ քայլ բարձրաձայնվեր։ Միգուցե դա մեր բոլորին այսպես ոգևորում է, բայց ինչքան գաղտնի մնա, այնքան ավելի լավ է ամեն ինչ։ Իհարկե պետք է սպառազինվել, էլ եմ կրկնում, ինչ որ քանակներ պետք է շատ արագ բերել, դա կլինի Հնդկաստան թե Մոզամբիկ, չգիտեմ, բայց հիմնական սպառազինման գործընթացը հիմնականում պետք է իրականացնել բացառապես գիտակարգերի պահպանմամբ։ Այն է տալ ռազմագիտորեն ապակա պատերազմի բնույթը, ինչպիսի պատերազմ ուղենք մենք պատերազմելու, եթե պատերազմեցինք առաջիկա 5-10 տարում, և միայն դրա հիման վրա ստեղծել համապատասխան զինված ուժերի կառուցվածք, այդ կառուցվածքի հիման վրա նոր որոշել ինչ զենք ես բերում, հետո նոր դրանով որոշում ես ինչ մարտական պատրաստություն, ինչ ռազմական կրթություն, ինչպիսի ռազմական գիտություն, դասակարգումը հակառակից եկա, գիտություն, կրթություն, նոր ուսուցում, բայց այս ամեն ինչը որոշում է միայն ու միայն ապակա պատերազմի բնույթով, և այդ ժամանակ նոր դու որոշում ես իրականում քեզ ինչ զենքեր են պետք։ Իսկ ձեր կարծիքով ազգային անվտանգության դոկտրինում դա հաշվի առնվում է ներկայումս, թե էլի մնում ենք մենք տեսականում։ Ես դժվարաբար ամբողջովին չեմ տիրապետում այդ գործընթացին, ես գիտեմ, որ ազգային անվտանգության քարտուղարությունում կան որոշակի աշխատանքներ, բայց ես կարծում եմ, որ այդ աշխատանքները միևնույնն է պետք է շատ մեծ թափ հաղորդել, մեծ տեմպ հաղորդել, որովհետև ու դա ընդհանրապես դա միայն մի կառույցի աշխատանք չէ։ Պետական անվտանգային ոլորտում կան 2-3 կառույցներ, որոնց թվում մի քանի նախարություններ, որոնք որ պիտի համակարգված իրար հետ աշխատեն այս ուղղությամբ։ Աշխարհի առաջատար երկրներում, ռազմական գիտություն թելադրող երկրներում, որոնք որ այդ ամեն ինչի այբուբենն են հորինում, անգամ կա ծանր մրցակցություն տարբեր գերատեսչությունների միջև, տարբեր մասնագիտական խմբերի միջև, և ասեմ ձեզ, որ այնտեղ կա մի շատ կարևոր բան, որը որ նույն խորհրդային գիտությունը չէր ընդունում, դա քաղաքացիական ինստիտուտների ներգրավվածությունն է ռազմական գիտության զարգացման մեջ։ Պարտադիր է, նախկին զինվորականներով հագեցած կառույցներ կան, վերլուծական ինստիտուտներ կան, համալսարաններ կան, հետազոտական ինստիտուտներ կան, այլընց այդ ինստիտուտների փակ միջավայրերում, միայն գլխավոր շտաբներում, միայն անվտանգության խորհուրդներում չեն ծնվում նման
ճկուն արդիական փաստաթղթեր։ Հասել ենք մի հանգրվանի, երբ բանակի հեղինակությունը վճռորոշ է դարձել առհասարակ անվտանգային գիտակցության մեջ ժողովրդի։ Եվ դրան զուգահեռ ժամանակակից մարտահրավերները, նաև Հայաստանի տարածքային ամբողջականությանը սպառնացող, սուվերենությանը սպառնացող վտանգները մեծ հարվածի տակ են դնում բանակի հեղինակությունը հանրության շրջանում։ Համակարգային փոփոխությունները որքանով են այստեղ խոցերի դարձնում այդ հեղինակությունը, և համակարգային փոփոխությունները ինչ շանսեր են տալիս պահպանելու և բարձրացնելու այդ հեղինակությունը։ Ես կարող եմ մեկ նախատեսչով պատասխանել ձեզ. Համակարգային փոփոխությունը միակ ելքն է, որպեսզի այդ ձեր ասած կասկածամատությունը և հեղինակազրկումը հասարակության ընկալումների մեջ վերանա։ Միակ ելքը դա է, համակարգային բարեփոխումը։ Եվ այդ համակարգային բարեփոխումը ունի իր բոլոր սեգմենտները, և այլ եմ ասում, ռազմագիտականից մինչև իսկ համազգեստի փոփոխություն, մինչև իսկ արտաքին վիզուալ ընկալումը ձեր մեր բոլորի պիտի փոխվի։ Գիտեք, իրականում միշտ էսպես է, ասացված կա, չէ, հաղթանակ ունի 1000 ծնող, պարտությունը անտեր է։ Եթե փոխակերպենք մեր իրավիճակի վրա, 94 թվականից հետո բանակին հեշտ էր սիրել, դու հաղթող բանակ ունեիր, 2020 թվականից հետո դժվար է պրոբլեմների մեջ գտնվող, միջմեջքը կրացած բանակին սիրել, բայց այլ ելք չունես, դա քո զավակն է, դա քո երեխաներն են, լինի դա սպա թե զինվոր, և դա քո անվտանգության երաշխավորն է։ Ինչքան շատ կսիրես առարկայական, կենացներով չեմ ասում, միջելոց ամեն կենացներով շատ ենք սիրում, կովեստով, առարկայորեն, քայլերով, պատասխանատվության առարկայական քայլերով, կսիրենք մեր բանակը, մեր ուժային համակարգերին, դա կլինի բանակ, ոստիկանություն, ԱԱՑ, բոլորը իրար հետ միջելոցական չի, այն, այդ այնը բանակ չի, որ 10 օր է տանջվում, ասենք, իր ֆունկցիաներն է փորձում կատարել, բոլորին կսիրենք, կստանանք մենք ուժեղ անվտանգություն, չենք սիրի, կմնանք կենացների շուրջ խոսացողներ, չենք ստանա, և ամեն ինչ վտանգված կլինի, բայց համակարգային բարեփոխումները միակ ճանապարհ են, ուրիշ ճանապարհ չկա, նվարճ։ Պան Հովանեսյան, շնորհակալ եմ շատ հանգամանալի զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Թիվ 1 ստուդիայում հյուրընկալել էին ռազմական փորձագետ Արթուր Հովանեսյանին, ձեզ հետ էր Նվարդ Մելիքյանը։